սեպտեմբերի 27 գոյություն ունի մեր համար։ Ինչ սեպտեմբերի 27-ը ոչ մի բան չի ընդունվում պետական մակարդակով։ Մեր համար ամեն օրը, ամեն օր, տենց օր չկա։ Օր չկա տենց, մենք չգանք ստեղ։ Մեր տղեքի մոտ, մեր երեխեքի, մեր բալեքի չհարգենք։ Միանշանակ եկել էի, որ խոչընդոտեի, այսինքն խոչընդոտեի, որ կոնկրետ իմ տղայի շիրիմին մոտիկ չգա։ Ես չեմ ուզում, որ ինքը մոտենա իմ տղայի շիրիմին, որովհետև, ասենք, մեր տղերքը ուրիշ գաղափարի տեր են եղել, բոլորս էլ նորություն չի, գիտենք ինչի համար են գնացել, կյանքները ինչի համար են տվել մեր տղաները, պարզապես, որ ինքը մոտիկ չգա իմ տղայի շիրիմին։ Կոնկրետ մեզ մոտ չի մոտեցել, ոնց որ թե 44-օրյա տղաների շիրիմներին ոչ մեկին էլ չի մոտեցել, միայն բարձրացավ 90-ականների տղաների կողմը ու դուրս է եկել։ Չեմ ընդունում, որովհետև օրը ճիշտ ընդունված չի, օրը կարելի էր ավելի ճիշտ ընդունել, ոնց որ պետքն ա եղել, կոնկրետ օրը կար, կարային այդ օրը իրանք նշանակեին, այո, սեպտեմբերի 27-ը։ Մեր համար օր չկա, մեր համար ամեն օրն էլ սգո օր է։ Մենք ամեն օր էլ էստեղ ենք, ծնողներս ամեն օր էլ եռաբլուր։ Մեզ պետք չի, որ կոնկրետ ինչ որ օր լինի, որ մենք հիշենք մեր տղաներին, գանք էստեղ։ Մենք ամեն օր էլ էստեղ ենք, մեր տղաների կողքին ենք։ Մի քիչ առաջ էլ ուղղակի զրույց եղավ, զրույցի մեջ ասեցի, մենք մեր տուն ու տեղը մեր տղաների հետ տեղափոխել ենք էստեղ Եռաբլուր։